Քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Ռիո դե Ժանեյրոյում կայացած 31-րդ օլիմպիական խաղերի հաղթող հունահռոմեական ոճի ըմբիշների և մարզիչների հետ։ Ողջունելով հյուրերին Երևանի քաղաքապետը նախ շնորհավորել է նրանց գրանցած փայլուն հաղթանակների արդիվ և շնորհակալություն է հայտնել Հայաստանի պատիվը բարձր պահելու համար։ Ուզում եմ իմ և քաղաքապետարանի անունից շնորհավորել ձեզ մեզ բոլորիս, մեր ազգին, որտեղ իրականում մեր պարծանքն եք, Արտուժան, Միրանջան, մարզիչներից ենք շնորհակալ, որ նման մարզիկներ են տվել մեր ազգի համար։ Այդ օրերին հետևում էին ձեր մասնակցությանը, իմացեք ստեղ մեզ ոգևորություն է։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության և բարեմաղթանքների համար հունահռոմեական ըմբշամարտի Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Լևոն Ջուֆալակյանն իր հերթին նկատել է, որ այդ հաղթանակների կերտման հարցում իսկապես անչափ կարևոր և պարտավորեցնող է գնահատանքն ու հայ մարզասերների մշտական աջակցությունը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Գևորգ Ալեքսանյանն էլ, ով օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանի անձնական մարզիչն է, առանձնակի կարևորել է մայրաքաղաքում սպորտի զարգացման ուղված քաղաքապետ Տարոն Մարգարյանի հետևողական քաղաքականությունը։ Երևանի քաղաքապետը մեկ անգամ եւս վստահեցրել է, որ քաղաքապետարանն իր լիազորությունների շրջանակում պատրաստակամ է ըստ ամենայնի աջակցելու հայ մարզիկներին նորանոր հաջողություններ ապահովելու հաստատակամությամբ։